Սիրելի, հարազատ, իրական հայեր, ձեզ հետ խոսում է Լույսի բանակի ղեկավար Կարեն Արայանը։ Եկել է վերածնվելու ժամանակը։ Եկել են որպես հայոց հողի իրական տերեր։ Վեր կացեք, կանգնեք ձեր ողջ հասակով։ Վեր կացեք, հայեր, կանգնեք Լույսի բանակի կողքին։ Մենք այստեղ ենք մեր ազգային լույսով խավարը տրորելու համար։ Մենք հաղթող ենք։ Ոչ մի հայ իրավունք չունի լռելու։ Լույսի բանակն ապրում է հայի ապրելու համար։ Կեցցե Գարեգին Նժդեհը, կեցցեն հայ վրիժառուները, կեցցե հայի ազգային գաղափարախոսությունը, կեցցե հայ զինվորը, կեցցե հայ կամավորը։ Մենք մերժում ենք ներկա և նախկին ղեկավարներին։ Մենք մերժում ենք բոլոր անիմաստ կուսակցություններին։ Ոչ մի ուժ չի կարող կոտրել մեր ոգին։ Ոչ մի թշնամի չի կարող ջնջել մեր տոհմը։ Լույսի բանակը հայ ազգի կողքին է։ Մի վախեցեք։ Մենք մերժում ենք դավաճաններին, մենք մերժում ենք թույլերին։ Հայաստանը պատկանում է նրանց, ովքեր պայքարում են նրա համար։ Մեր նախնիները գործողություն են պահանջում։ Միացեք Լույսի բանակին։ Երևանից մինչև Արցախ, Ջավախքից մինչև Կիլիկիա, Հայաստանը հավերժ է։ Մեր հավատով, մեր արյամբ և մեր կամքով Հայաստանը կվերածնվի։ Վեր կաց, իմ ժողովուրդ։ Հայաստանի նոր արշալույսը սկսված է։ Լույսի բանակը կանգ առ չունի։ Մենք եկել ենք, որ հետ բերենք այն, ինչը մերն է։ Բարձրյալն օրհնի մեր սուրբ պայքարը։ Արարիչը պահապան յուրաքանչյուր պայքարող հային։ Աստված օրհնի հայ ազգին բարձր սիրով և ճշմարտությամբ։ Լույսի բանակը հանուն հայ ազգի, հայ ազգը հանուն Լույսի բանակի, բոլորս հանուն հայրենիքի, միացեք Լույսի բանակին, միացեք վերածննդի շարժմանը։ Ողջ ես հայ ազգը միանում է վերածննդի շարժմանը, ներկա ու նախկին հակահայ ղեկավարների մերժմանը, դեն նետելով կապանքները, ջնջելով կարծրատիպեր կուսակցությունները, պետք չեն, չենք ուզում լսել ստեր, սուտ իշխանավոր դևերի խաղը արդեն ավարտվեց, լույսի բանակը հայ ազգին վերածնվելու կանչեց, Կրեմլից նոր ղեկավարը թուրքի ստրուկի հետ մեկտեղ ծնկելու է հայ ազգի դեմ, վեր կաց իմ նժդեհյան ցեղ, վեր կաց հայ ազգ, վերջ տուր վախկոտ լռությանը, ժամն է մեր հաղթանակի, ոչ թե խոնարհման, մենք տապալում ենք խավարի գահերը, միասնական վառում ենք հայ ազգի ջահերը։ Ներկա ու նախկին ձեր վերջը զգացեք, ձեր դարն անցել է, դա հասկացեք։ Հայը ոտքի է կանգնել, դուք էլ չկաք, դուք որպես ազգադավ էլ պատմության մեջ կմնաք։ Մենք մոխիրներից ելնում ենք առանց կրքեր զսպելու, գալիս է նոր լուսաբացը խավարին տրորելու, մարտահրավեր ենք նետում նրանց ճնշման ու ստի նրանց ագահության ու խաբեության կարգին, էլ ոչ մի փոխզիջում, էլ ոչ մի զիջում, հանուն հայրենիքի քայլերում ոչ մի զղջում, մենք միասին կփոխենք մեր ճակատագիրը, հին կարգերը փլուզվում են, կա նոր պատմագիրը։ Ներկա ու նախկին ձեր վերջը զգացեք, ձեր դարն անցել է, դա հասկացեք։ Հայը ոտքի է կանգնել, դուք էլ չկաք, դուք որպես ազգադավ էլ պատմության մեջ կմնաք։ Ոչ թե խոնարհման։ Հայ ազգը հանուն լույսի բանակի, բոլորս հանուն հայրենիքի։